1990 թվականի հուլիսի 24-ին ԽՍՀՄ-ում վերածվեցին ալկոհոլային սահմանափակումները, այսպես կոչված 4 օրենքը չեղարկվեց։ 1 տարի անց չեղարկվեց նաև խորհրդային միությունը, եւ նրա վերջին առաջնորդը Գորբաչովը մարդկանց հիշողության մեջ մնաց որպես ԽՍՀՄ փլուզող եւ ալկոհոլի դեմ պայքարող հեղինակ։ Ընդ որում դժվար է ասել, թե ինչի համար են նրան ավելի շատ ատում՝ կայսրության փլուզման, թե ալկոհոլի արգելքի համար։ На этой беседе вот нашей увлекался, то я вам говорю, что 17 числа вводятся меры, будут опубликованы крутые меры по борьбе с пьянством. Մինչև հիմա պատմաբանները վիճում են այսպես կոչված 4 օրենքի նպատակահարմարության վերաբերյալ։ Հետաքրքրական է այն, որ փաստերը, որոնց վրա հիմնվում են երկու կողմերն, բոլորի կողմից էլ ընդունելի են։ Ալկոհոլային կախվածությունից մահացության դեպքերը նվազեցին, բայց տնտեսությանը հասցվեց մեծ վնաս, ու շատ ավելի լուրջ հարված հասցվեց պետության հեղինակությանը։ Պատահական չէ, որ հենց ալկոհոլային սահմանափակումների վերացման օրը, հուլիսի 24-ին, Կիևում ծածանվեց անկախ Ուկրաինայի դրոշը, իսկ ամենակարևորը, Ռուսաստանը մինչև հիմա էլ ընկալվում է որպես խմելու երկիր։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների, աշխարհում կա մոտ 140 միլիոն մարդ, որ ալկոհոլից կախվածություն ունի։ Փորձագետները նշում են, որ վերջնականապես ձևակերպելի չեն կենսաբանական այն մեխանիզմները, որոնք հանգեցնում են հարբեցողությանը։ Ըստ սահմանման, հարբեցողության պատճառ կարող են դառնալ շրջակա միջավայրը, լարվածությունը, հոգեկան առողջությունը, ընտանեկան պատմությունը, տարիքը, էթնիկական խումբը եւ սեռը։ Դեռևս խորհրդային տարիներին հայ հասարակությունը հպարտանում էր, որ Հայաստանը այն եզակի խորհրդային հանրապետությունն է, որտեղ չկան սթափարաններ։ Ճիշտ է, փողոցներում ու ավելի շատ բակերում հանդիպում էին հարբած մարդիկ, որոնք իհարկե դրսում չէին մնում, բայց անհանգստություն էին պատճառում այլ քաղաքացիների։ Իսկ քանի որ միլիցիա զանգելն ընդունված չէր, ստացվում էր, որ Հայաստանում մարդիկ քիչ են խմում։ Հակառակ սրան կար քաղաքային ֆոլկլոր, որը ալկոհոլին նվիրված երգեր էր տարածում։ Չաման եւ մաղը Որչը խմե, որչը հարբե միջանեմ, արաղգինի ծախողի ցավատանեմ։ Ավանդաբար հայ հասարակությունը ներողամիտ է արվեստագետների խմելու հարցում, գրեթե միասնաբար համարելով, որ ալկոհոլ օգտագործելը արվեստ ստեղծողներին բնորոշ յուրահատկությունն է, թեև իսկական արվեստ ստեղծողները փաստում են, որ խմելը ամենից առաջ խանգարում է հենց ստեղծագործելուն, բայց համայնքը զորավոր է։ Ձեր տարեկից մի հատ եք ես վարում եմ իմ տանեկից, ասի ձեր տարեկիցա ուսանող որդին ունեմ այդ երեք, ես ինչքան որ կարող եմ հետևեմ իր դորձ ընթացին եւ առաջ ընթացին, դա 4 եւ 5 բաղ ինքը ամերգա տալու, դա 6 տարածված մյուս մտայնությունն այն է, որ կան խմել իմացող եւ խմել չիմացող մարդիկ, ավելին աշխարհի ժողովուրդներին նույնպես կարելի է այդպես դասակարգել, առաջին հորիզոնականում բնականաբար գավառի բնակիչներն են։ Մեր ժողովուրդը ամենակարևորը լավ ապրելու ձև գիտի, անխմելու ձևը գիտի, ուրիշ կամ խմել, այն չեն հարբում, ու ամեկ մարդ չունի խմելու կուլտուրա։ Ու քեվերացիների մասին գիտեք, դա շատ շուտվանից, որ մեծ սեր ունեն համ աշխատելու մեջ, համ սովորելու մեջ, համ խմելու մեջ, համ ակնվելու մեջ, համ ապրելու մեջ։ Բժշկությունն ասում է, որ ալկոհոլի էական ու նույնիսկ մինիմալ, բայց սիստեմատիկ չափաբաժինը ուղեղում փոփոխությունների պատճառ կարող է դառնալ։ Ալկոհոլի սխալ օգտագործումը կարող է վնասել մարմնի բոլոր օրգանները, ներառյալ ուղեղը։ Քրոնիկական ալկոհոլի կուտակվող թույնը կարող է առաջացնել և բժշկական, և հոգեբուժական խնդիրներ։ Բավականին հաճախ մենք դրա ականատես նեք դառնում։ Արա հանգստացին է։ Արա հանգստացին է։ Արա Ինը կարի, արա։ Արուց հովա։ Ուտելը եւ հիմնականում նաեւ խմելը հայ ժողովուրդն ընկալում է նաեւ որպես շփման միջոց։ Մարդիկ գիտեն, որ միայն սեղանի շուրջ կարող են իրար ասել բաներ, որ առօրյայում չէին ասի։ Երբեմն շփումը երկարում է, իսկ շփվողները դառնում են մյուսների համար անհասկանալի։
Հետևությունը մեկն է։ Իհարկե հնարավոր չէ բացարձակ հրաժարվել ալկոհոլից, սակայն պետք է հիշել, որ հատկապես տվյալ դեպքում ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյան։